բողոքել, որ գիտեք, մեր իշխանություն ու մենք չանում։ Ես ամեն տեղ եմ, ՅՈՒՆԵՍԿՕ-ի երեք հրատարակությունում Հայաստանի դրական փորձը մեր ամբողջ արածը երևում է երկիրը արեց։ Դրա համար էլ միջազգային տարածքները զեկույցները լավը բան է։ Չէ, բայց ինչպես ասես, եթե երկիրը կոնֆլիկտի մեջ է։ Չէ, բայց իրոք դա։ Մենք որ մի բան հարցնենք, իրանք հետ զեկույցը հանդեպ է դարձած, այնպես է ստեր մեր բանը։ Իրականա, մենք առաջ ենք անցել մի քանի օր։ Դե եթե իրոք առաջին դասագիրքը բուհական գրել ենք մենք, ես եմ գրել 86-96 թվին հրատարակվել է, ապա երկրների համալսարանների զգալի մասը օգտագործել է, բա չի ասել դրական փորձը։ Ներս դու ասում ենք։ Հաստորին եթե այսօր ասումիս անոպոպենք, տիկետահները ուղմորով ամասը ներկայացուցին, բայց կաղթնան ու մեկ ասուլիսը սա պետք չէ ավարձել, ավել ավելի ճուղարջով ասեն բոլոր տալորով կնարգել։ Բայց այս մանուկի համար չի, հա՞։ Ներա հիմա պետք է ավարտել, որ դրանից հետո մնացածը շնորհակալություն հրավիրել։